Էր-Ռիադում տեղի է ունեցել Միացյալ Նահանգների և Սիրիայի առաջնորդների հանդիպումը, որին ներկա է եղել նաև Սաուդյան Արաբիայի թագաժառանգը։ Բանակցություններին հեռախոսով միացել է Թուրքիայի նախագահը։ Սա երկու երկրի ղեկավարների առաջին հանդիպումն էր վերջին 25 տարվա ընթացքում։ Դոնալդ Թրամփը Ահմեդ Ալ-Շարայի հետ զրույցում ցանկություն է հայտնել վերականգնել բնականոն հարաբերությունները։ Նա նաև հորդորել է Դամասկոսին կարգավորել շփումները Իսրայելի հետ։ Սպիտակ տան խոսնակը տեղեկացրել է, որ Թրամփը կոչ է արել Ալ-Շարային ստորագրել Աբրահամյան համաձայնագրերը, օտարերկրյա ահաբեկիչներից պահանջել լքել Սիրիան, արտաքսել պաղեստինցի ահաբեկիչներին, օգնել Միացյալ Նահանգներին կանխել իսլամական պետության վերածնունդը, պատասխանատվություն ստանձնել Սիրիայի հյուսիսարևելքում իսլամական պետության հետ կապ ունեցող կալանավորների պահման կենտրոնների համար։ Ավելի վաղ ԱՄՆ նախագահը հայտարարել էր, որ մտադիր է չեղարկել Բաշար Ասադի կառավարման շրջանում Դամասկոսի դեմ սահմանված պատժամիջոցները։ Դոնալդ Թրամփը նշել էր, որ դա պետք է հնարավորություն տա Սիրիային հզոր երկիր դառնալ։ Սպիտակ տան ղեկավարը հավելել է, որոշումը կայացրել է Սաուդյան Արաբիայի թագաժառանգի և Թուրքիայի նախագահի հետ քննարկումներից հետո։ Էր-Ռիադում հանդիպումներից հետո Թրամփը մեկնել է Կատար։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Մարկո Ռուբիոն և ամերիկացի այլ պաշտոնյաներ կմեկնեն Ստամբուլ ռուս-ուկրաինական հարցով նախատեսված բանակցությունների համար։ Կարծում եմ հանդիպումը կարող է տեղի ունենալ մայիսի 15-ին, հուսով եմ լավ արդյունք կունենանք, հավելել է Սպիտակ տան ղեկավարը։ Թրամփը հայտարարել է, որ չի բացառում Թուրքիայում Պուտինի հետ բանակցելու հնարավորությունը, եթե Ռուսաստանի նախագահը մեկնի Ստամբուլ։ Վոլոդիմիր Զելենսկին ևս հայտարարել է, որ պատրաստ է Թուրքիայում հանդիպել Վլադիմիր Պուտինին և կբանակցի միայն նրա հետ։ Ուկրաինայի նախագահն ընդգծել է Կիև-Մոսկվա ուղիղ բանակցությունների կարևորությունը։ Նա նշել է, որ ցանկանում է Պուտինի հետ քննարկել երկու հարց՝ հրադադարը և գերիների փոխանակումը։ Ստամբուլյան հնարավոր բանակցությունները քննարկել են Թուրքիայի և Ուկրաինայի արտգործնախարարները։ Անդրի Սիբիհան նշել է, որ Թուրքիան այժմ համաշխարհային դիվանագիտության էպիկենտրոնն է։ Ուկրաինացի դիվանագետը վերահաստատել է խաղաղությանը, հրադադարին և Մոսկվայի հետ ամենաբարձր մակարդակով ուղիղ բանակցություններին Կիևի հանձնառությունը։ Թուրքական կողմը տեղեկացրել է, որ բանակցությունների ձևաչափը դեռ հստակեցվում է։ Թե ով կգլխավորի ռուսական պատվիրակությունը ևս հայտնի չէ։ Շրջանառվում է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի անունը։ Այնուհանդերձ Մոսկվայից տեղեկացրել են, որ Կրեմլի ներկայացուցիչները վաղը կլինեն Թուրքիայում և կսպասեն Կիևի թիմին։ Կրեմլի խոսնակը նշել է, որ մայիսի 15-ին Վլադիմիր Պուտինը աշխատանքային հանդիպումներ ունի, այլ մանրամասներ Դմիտրի Պեսկովը չի հաղորդել։ Միևնույն ժամանակ ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիտկոֆը տեղեկացրել է, որ ինքը և Մարկո Ռուբիոն Ստամբուլ կմեկնեն մայիսի 16-ին։ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ Իսրայելի բանակն ամբողջ ուժով կմտնի Գազա։ Առաջիկա օրերին կանենք հնարավորը գործողությունն ավարտելու համար, ինչը նշանակում է Համասի ջախջախում և ոչնչացում, ասված է Իսրայելի վարչապետի գրասենյակի հայտարարության մեջ։ Հայտնի է, որ Գազայի հատվածում զոհերի թիվը հասնում է 53,000-ի։ Մարդասիրական մատակարարումների ընդհատման պատճառով տարածաշրջանում հումանիտար ճգնաժամ է։ ՄԱԿ տվյալով շրջափակման հետևանքով թերսնումից 57 երեխա է մահացել։ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ պաղեստինցիները բախվում են ջրի, սննդի, դեղորայքի պակասի։ Բժիշկները չեն կարողանում օգնություն տրամադրել տուժածներին։ Այն, ինչ անում է Իսրայելի վարչապետը, ամոթալի է, եզրափակել է Ֆրանսիայի նախագահը։ Իրանի արտաքին գործերի նախարարը տեղեկացրել է, որ Թեհրանը, Լոնդոնը, Բեռլինը և Փարիզը մայիսի 16-ին Ստամբուլում բանակցություններ կանցկացնեն իրանական միջուկային գործարքի հարցով։ Աբբաս Արաղչիի խոսքով Թեհրանը պատրաստ է Եվրոպայի հետ ուղիղ երկխոսության, Վաշինգտոնի հետ շարունակվող անուղղակի շփումներին զուգահեռ։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, ցանկանում է գործարք կնքել Իրանի հետ, սակայն Թեհրանը պետք է հրաժարվի միջուկային զենք ստեղծելու փորձերից և չաջակցի ահաբեկիչներին։ Թեհրանից կրկնում են, երբեք չեն ցանկացել միջուկային զենք ստանալ, իսկ միջուկային էներգիան օգտագործում են խաղաղ նպատակներով։ Իսլամական Հանրապետության ԱԳՆ-ն նաև մտահոգություն է հայտնել, որ Միացյալ Նահանգներն անտեսում է Իսրայելի հանցագործությունները և փորձում որպես սպառնալիք ներկայացնել Իրանը։ Սուրբ հող, Ուկրաինա, Լիբանան, Սիրիա, Մերձավոր Արևելք, Կովկաս, այնքան շատ բռնություն ենք տեսնում, հայտարարել է նոր Հռոմի Պապը արևելյան կաթոլիկ եկեղեցիների ներկայացուցիչների ընդունելության ժամանակ։ Լևոն 14-րդը կոչ է արել նախընտրել խաղաղությունը, ներել և քաջություն ունենալ շրջելու անցյալի էջը։ Ես կանեմ հնարավորը, որ գերիշխի խաղաղությունը, բոլոր առաջնորդներին կոչ եմ անում, եկեք հանդիպենք, բանակցենք և պայմանավորվենք։ Պատերազմը լուծում չէ, շեշտել է Հռոմի Պապը, հավելել, զենքը կարող է և պետք է լրացվի, քանի որ այն միայն սրում է խնդիրները։ Լևոն 14-րդը եզրափակել է, հարևանները մեր մերձավորներն են, այլ ոչ թշնամիները։ Դիանա Գասպարյան, լուրեր։